Վանաձորի Ստեփան Սարգսյանի անվան մարզահամալիրում հոկտեմբերի 2-ին և 3-ին տեղի ունեցավ ազատ ոճի իմշամարտի միջազգային մրցաշար։ Նվիրված Եվրոպայի բազմակի չեմպիոն, աշխարհի գավաթակիր, Օլիմպիադայի արծաթե մրցանակակիր Ստեփան Սարգսյանի 50-ամյակին, ինչի կապակցությամբ նա պարգևատրվեց ոսկե մեդալով, լոռումարս պետ Արտուր Նալբանդյանի կողմից և այլ թանկարժեք նվերներով։ Մրցաշարին մասնակցում էին Հայաստանի, Ռուսաստանի, Իրանի, Ուկրաինայի և Վրաստանի մարզիկները։ Ստեփան Սարգսյանի անվան մրցումները իր հեղինակությունը, ասենք, լավ սպորտմեն մասնակցելու մեջ է։ Մրցաշարն էլ էլի հեղինակավոր մարզիկներ մասնակցելու է իր ուժը ստանալ։ Այս անգամ ընդհանուր մարզիկների թիվը 103 էր, որոնցից 52-ը մասնակցեցին առաջին փուլի մրցումներին, իսկ 51-ը եզրափակիչ փուլին։ Մրցաշարն արդեն 17-րդ տարին է անցկացվում և տարեստարի զարգանում է։ Շատ երկրներ են մասնակցել և բոլորին օգուտ է տվել այն առումով, որ մարզիկները հետս հետ ձեռք են բերում ավելի մեծ փորձություն, մեծ պայքարագնում ամեն մի միավորի համար։ Հոկտեմբերի 2-ին մրցաշարի առաջին տեղ գրավեցին 55 կիլոգրամ քաշայիններից Հայաստանի ներկայացուցիչ Միհրան Ջաբուրյանը, 66 կիլոգրամ քաշայիններից կրկին Հայաստանը ներկայացնող Դավիթ Ապոյանը, 84 կիլոգրամ քաշայիններից առաջին տեղում էր Ռուսաստանի ներկայացուցիչ Սալիմ Ռաբատանովը և 120 կիլոգրամ քաշայիններից Ռուսաստանը ներկայացնող Էդուարդ Բազրովը։ Մրցությունը բուրն էր ինչպես առաջին, այնպես էլ եզրափակիչ փուլում, որին մասնակցում էին 3 կիլոգրամ քաշայիններ։ Արդյունքում Հայաստանի հավաքականը ունեցավ 4 առաջին տեղ, 3 երկրորդ տեղ և 2 երրորդ տեղ։ Տիգրանուհի Սաղոյան, Լևոն Կոստանդյան, Վանաձորից հատուկ լրաբերի համար։